Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփանակերտն է խոսում, հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի հունվարի 12-ի հիմնական թողարկումն է, տաղավարում Վիկտորիա Սարգսյանը։ Բարի երեկո, այս թողարկմանը լսեք։ Պատերազմների ժամանակ միշտ փորձում են հայրենասիրական ոգին բարձր պահել, ապա տեղեկատվության որոշակի քանակ տալ, բայց այն ձևով, որ եղավ 44 օրյա այս աղետալի պատերազմում, աննախադեպ է։ Լրագրող Թաթուլ Հակոբյանը «Դեմոկրատիան սկսվում է ինձնից» նախագծի շրջանակներում հանդես է եկել դասախոսությամբ։ Շատ էինք ցանկանում Արցախի շրջանները գնալ, որովհետև գիտեինք, որ երեխաների հոգեբանական վիճակն ավելի կայունացնելու համար տեխնիկայի ներկայացումը թեկուզ եւ փոքր, բայց ներդրում անպայմանորեն կունենա։ Շուշիի պետական թատրոնը հյուրախաղերով կրկին Արցախում է։ Այս եւ այլ թեմաների մասին մանրամասն Արցախ լրատվականի առաջիկա րոպեներին։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին 3 կրկին լարված էր, ունենք զոհեր ու վիրավորներ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդում է, որ սահմանի արևելյան ուղղությամբ հունվարի 11-ին ադրբեջանական ստորաբաժանումների իրականացրած սադրանքի հետևանքով զոհվել են Էնձորամասի զինծառայողներ 2002 թվականին ծնված Շարքային Արթուր Արտյոմի Մխիթարյանը եւ կրտսեր սերժանտ Ռուդիկ Ռաֆիկի Ղարիբյանը։ Ավելի ուշ պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ կեսգիշերին հայտնաբերվել է 2003 թվականին ծնված Շարքային Վահան Վաչագանի Բաբայանի մարմինը մահացու հրազենային վիրավորումով։ Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը եւ զորակցություն հայտնում զոհված զինծառայողների ընտանիքների անդամներին, հարազատներին ու ծառայակիցներին։ Պաշտպանության նախարարության հաղորդմամբ 2 զինծառայող վիրավոր է, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Նախարարության հաղորդագրությունում նշվում է, որ ադրբեջանական կողմն օգտագործել է նաեւ հրետանային միջոցներ եւ անօդաչու թռչող սարքեր։ Հայկական կողմը դիմել է համարժեք գործողությունների։ Հայաստանի քննչական կոմիտեից հաղորդում են, որ 3 զինծառայողի սպանության դեպքի առթիվ քննչական գլխավոր վարչության 5-րդ կայազորային քննչական բաժնում հարուցվել է քրեական գործ Հայաստանի քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների կետերով, կատարվում է նախաքննություն։ Հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած դեպքերի առթիվ հայտարարություն է հրապարակել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը, խստորեն դատապարտելով Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրետանային միջոցների եւ անօդաչու թռչող սարքերի կիրառմամբ ուղեկցված հրադադարի ռեժիմի կոպիտ խախտումը, ինչի հետևանքով կան զոհեր ու վիրավորներ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ցավակցություն է հայտնում զոհված զինծառայողների ընտանիքներին ու հարազատներին եւ շուտապույտ ապաքինում մաղթում վիրավորված զինծառայողներին։ Հայաստանի Հանրապետությունը միջազգային հանրության ուշադրությունն է հրավիրում այն փաստին, որ պաշտոնական Բաքուն շարունակելով ոտնձգությունները Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության նկատմամբ խախտում է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքները, այդ թվում ՄԱԿ-ի կանոնադրությունը եւ խաթարում տարածաշրջանային անվտանգությունը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ադրբեջանական իշխանություններին կոչի անում զերծ մնալ սադրիչ գործողություններից եւ կատարել Սոչիի եռակողմ հայտարարությամբ եւ բրյուսելյան հանդիպման արդյունքներով ստանձնած տարածաշրջանում կայունության հաստատման հանձնառությունը։ Հայ-ադրբեջանական սահմանին լարվածությանն անդրադարձել է Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպությունը, կոչ անելով Ադրբեջանին եւ Հայաստանին զերծ մնալ ուժի կիրառումից եւ բովանդակալից երկխոսության մեջ մտնել Լեռնային Ղարաբաղի շուրջ վեճը լուծելու համար։ Ուշադրության մշտադիտարկում ենք իրադրությունը Հարավային Կովկասում, Լեհաստանը որպես ԵԱՀԿ նախագահող մտադիր է աշխատելու գործընկերների հետ տարածաշրջանում տևական խաղաղության հաստատմանը եւ կայուն զարգացմանը միտված մեր ջանքերը նորացնելու եւ ամրապնդելու նպատակով։ Այդ առումով մենք աջակցելու ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ջանքերին, Armenpress-ի հետ զրույցում նշել է ԵԱՀԿ գործող նախագահ Զբիգնև Ռաուի խոսնակ, ԵԱՀԿ-ում Լեհաստանի մշտական առաքելության երկրորդ քարտուղար Բարտոշ Կեմպենսկին։ Եվրամիությունը մտահոգություն է հայտնել հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած միջադեպի առնչությամբ եւ պատրաստակամություն հայտնել աջակցելու սահմանազատման եւ սահմանագծման գործընթացին։ Կողմերի համար կարեւոր է թույլատրել իրավիճակը եւ լիարժեքորեն օգտվել հասանելի մեխանիզմներից, այդ թվում պաշտպանության նախարարությունների միջև 2021 թվականի նոյեմբերին Եվրամիության հովանու ներքո ստեղծված թեժ գծից։ Վերահաստատում է մեր պատրաստակամությունը սահմանազատման եւ սահմանագծման հարցում հավելյալ աջակցություն ցուցաբերելու հարցում։
հարցում, Twitter-յան իր էջում գրել է Տոյվո Կլարը։ Եթերում Արցախ լրատվականն է, շարունակում ենք թողարկումը։ Արցախում մեկնարկել է դեմոկրատիան սկսվում է ինձնից նախագիծը, այն իրագործվել է Հարմոնիա հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ ու Եվրասիա հիմնադրամի աջակցությամբ։ Ուսանողների եւ լրագրողների հետ առաջին հանդիպման բանախոսը լրագրող վերլուծաբան Թաթուլ Հակոբյանն էր։ Դասընթացի մանրամասները Ասպրամ Ավանեսյանի ռեպորտաժում։ Պատերազմի առաջին զոհը ճշմարտությունն է։ Պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո այն հորինվում միֆեր, որոնք հետո փոխանցվում են սերունդներին եւ այդպես ձևավորում պատմություն։ Լրագրող Թաթուլ Հակոբյանն այսպես սկսեց իր ԶԼՄ-ների դերը 44-օրյա պատերազմի ժամանակ դասախոսությունը։ Թաթուլ Հակոբյանը պատերազմի 44 օրերին Արցախում է եղել, տեսել է պատերազմի դաժանություններն ու փորձել օբյեկտիվ լուսաբանել իրողությունները։ 44 օրերի ընթացքում հիմնականում չէի հետևում, թե ինչպես ենք մենք հաղթում։ Այսինքն, գիտեք այդ հայտնի հեշթեգը, որ հաղթելու ենք, հաղթում ենք, արդեն հաղթել ենք, որովհետև լուսաբանում էի տարբեր տեղերից, Հադրութ, Շուշի, Ստեփանակերտ, Մարտակերտ, տարբեր տեղերից եւ շատ դեպքերում ուղղակի ժամանակ չկար հետևելու, թե պաշտոնական աղբյուրները ինչ են հաղորդում։ Եթե դուք գնաք եւ հետ տաք, եթե գնաք նայեք, տեսնեք, թե Իլհամ Ալիևը ինչ է ասել պատերազմի օրերին, զարմանքով կհայտնաբերեք, որ ամենամոտ ճշմարտությունը ինքն էր ինֆորմացիան տալիս։ Իրական պատերազմն ու պատերազմի մասին պաշտոնական հաղորդագրությունները իրար հետ կապ չունեին, ասում է Թաթուլ Հակոբյանը։ Պատերազմների ժամանակ ընդհանրապես այդպես է, միշտ փորձում են հայրենասիրական ոգին բարձր պահել, ապա տեղեկատվության որոշակի քանակ տալ, բայց այն ձևով, որ եղավ 44-օրյա այս աղետալի պատերազմում, դա աննախադեպ էր։ Պատերազմում առաջինը պարտվեց հայկական լրագրությունը, ասում է Թաթուլ Հակոբյանը։ Մենք պարտություն ենք կրել, նաև ես այդ պարտության պատասխանատուներից մեկն եմ, որը չի կարողացել, չի ցանկացել, վախեցել է, տարբեր կարող են լինել պատճառները, կարող են հազար ու մի արդարացումներ լինել, բայց ես ընդունում եմ, որ հայկական լրագրությունը 44-օրյա պատերազմի ընթացքում խայտառակ պարտություն է կրել։ Դժվար է լուսաբանել պատերազմը, եթե դու պատերազմի կողմ ես, ասում է լրագրողը։ Թաթուլ Հակոբյանը օրինակներով է նշում, թե ինչ դժվար իրավիճակներում էին աշխատում հայ լրագրողները, բայց այնուամենայնիվ համոզմունք հայտնում, որ դրանք արդարացում լինել չեն կարող։ Կային մի շարք խոչընդոտներ, որոնք խանգարում էին հայ լրագրողներին օբյեկտիվ լինելու համար։ Առաջին խոչընդոտը պատերազմի ժամանակ դա օրենսդրական խոչընդոտ էր։ Պատերազմի առաջին օրը սեպտեմբերի 27-ի Հայաստանի խորհրդարանը ընդունեց ռազմական դրության մասին որոշում, ինչը նշանակում էր, որ լրագրողներն ու լրատվամիջոցները չէին կարող հաղորդել ավելին, քան տալիս է պաշտոնական լրատվամիջոցը։ Սա իհարկե ամենամեծ խոչընդոտն էր։ Երկրորդ խոչընդոտը ես դա անվանում եմ բարոյական հայրենասիրական։ Գիտեք ինչ կա։ Մենք ինչքան էլ որ լինենք լրագրողներ եւ ձեզ սովորացնեմ, որ գիտեք, հա, դուք անկախ պետք է լինեք, դուք իշխանության 4-րդ ճյուղն եք, բայց հատկապես պատերազմի ժամանակ գալիս է մի պահ, երբ որ դու ամեն վայրկյան մտածում ես այդ ինֆորմացիան, դու տաս թե չտաս, այսինքն ներքին արգելակներ կան։ Այնուամենայնիվ, պատերազմում ունեցած պարտության ամենամեծ մեղքը Հայաստանի իշխանություններինն է, ասում է Թաթուլ Հակոբյանը, բայց հրաժարվում է նրանց դավաճան կոչել։ Ես համարում եմ, որ Նիկոլ Փաշինյանը այս պատերազմում սարսափելի տակտիկական, ռազմավարական, փնթի սխալներ է թույլ տվել, բայց ես ինձ թույլ չեմ տալու ասելու, որ սա պայմանավորված պատերազմ է, հակառակը։ Նիկոլ Փաշինյանը երազում էր մնալ որպես հաղթող ղեկավար, բայց նա պատմության մեջ կմնա մի մարդ, որի ժամանակ մենք կորցրեցինք 8000 քառակուսի կիլոմետր տարածք։ Դասախոսությունը դեմոկրատիան սկսում է ինձնից նախագծի առաջին թեման էր, հաջորդիվ սպասվում է թեմատիկ բազմազանություն։ Դասընթացները կազմակերպվելու են ամիսը 2 անգամ, 10 ամիս ժամկետով։ Այս ծրագիրը նաև մրցութային է։ Նախագծի մասնակիցները ներկայացնելու են իրենց վերլուծությունները, ընտրվելու են 10 լավագույն աշխատանք, որոնց հեղինակները Երևանում ծանոթանալու են տարբեր լրատվամիջոցների աշխատանքներին ու այդտեղ աշխատող լրագրողների հետ։ Իսկ առաջին, երկրորդ եւ երրորդ տեղերի մրցանակակիրները խրախուսվելու են գումարով։ Ասպրամ Ավանեսյան, Արցախ լրատվական։
Շարունակում ենք լրահոսը։ Արցախում կորոնավիրուսից մահվան 3 նոր դեպք է գրանցվել։ 3 կատարված 138 թեստավորումից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 12 նոր դեպք։ Առողջապահության նախարարության հաղորդմամբ կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 46 վարակագիր։ Բժիշկները 13 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 25-ը ծանր, թեթև ձևերը բուժում են ստանում ամբուլատոր պայմաններում։ Հայաստանում կատարված 6134 թեստավորումից այսօր հաստատվել է կորոնավիրուսի 284 նոր դեպք, գրանցվել է մահվան 4 դեպք, առողջացել է 83 քաղաքացի։ Արցախի առողջապահության նախարարության եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության համատեղ նախաձեռնությամբ նախատեսվում է իրականացնել COVID-19 համավարակի դեմ պատվաստումներ հանրապետության համայնքներում շարժական պատվաստումային բժշկական խմբերի միջոցով, տեղեկանում են առողջապահության նախարարության կայքից։ Առողջապահության նախարարությունը հորդորում է համայնքների բնակիչներին ցուցաբերել ակտիվություն եւ պատվաստման համար ներկայանալ շարժական կայաններ անձնագրով։ Շարունակում ենք թողարկումը։ Շուշիի պետական թատրոնը հյուրախաղերով կրկին Արցախում է։ Նախաձեռնության հեղինակը համազգային հայ կրթական եւ մշակութային միության Արցախի գրասենյակի տնօրեն Հերմինե Ավագյանն է։ Հովանավորը մարտունաբնակ հայրենադարձ Շանթ Շաշավճյանը հիմնադրած Լորիկ մարդասիրական հիմնադրամով։ Տիկնիկային թատրոնն այս անգամ հյուրընկալվել է Մարտունի քաղաքում ու շրջաններում։ Մարտունիում 3 խոզուկները ներկայացմանը ներկա էր Արցախ լրատվականի թղթակից Սվետլանա Պետրոսյանը։ Արցախի բեմում կրկին Սերգեյ Միխալկովի 3 խոզուկները հեքիաթի բեմադրությունն է, դահլիճում աղմուկ, երեխաների աշխուժություն։ Պատերազմից հետո Շուշիի Մկրտիչ Խանդամիրյանի անվան պետական թատրոնը 3-րդ անգամն է Արցախում։ Այս անգամ հյուրախաղերով հանդես են գալիս Արցախի Մարտունի քաղաքում ու շրջանի բոլոր գյուղերում։ Արցախ լրատվականի հետ զրույցում թատրոնի տնօրեն Աշխեն Հարությունյանն ասաց, որ մեկ շաբաթվա ընթացքում նախատեսված է տիկնիկային 13 ներկայացում։ Շատ էինք ցանկանում Արցախի շրջանները գնալ, որովհետև գիտեինք, որ երեխաների հոգեբանական վիճակն ավելի կայունացնելու համար տիկնիկայի ներկայացումը թեկուզ եւ փոքր, բայց ներդրում անպայմանորեն կունենա։ Կապվեց համազգայինի Արցախի գրասենյակի տնօրենը Հերմինե Ավագյանը եւ առաջարկեց, որպեսզի հյուրախաղեր կազմակերպենք, ասաց, որ կա հայրենադարձ Շանթ անունով մեկը, ով ցանկանում է Մարտունու շրջանի երեխաների համար ինչ-որ լավ բան անել եւ որոշեցին, որ արժե այս հյուրախաղերը կազմակերպել։ Մենք իհարկե շատ ուրախացանք։ Թե իրենց աշխատանքը Շուշին ներկայիս ազերիներու ցերկը լալով շատ դժվարացած է։ Իրենք սրված են Հայաստանի մեջ, մասմա Արցախի մեջ։ Լավ բան եղավ իրենց ետ բերել Արցախ, որ Արցախի երեխաներուն համար ներկայացումներ են։ Շանթ Շաշավճյանի խոսքով Արցախում նման նախաձեռնությունները շարունակական են լինելու։ Համազգային հայ կրթական մշակութային միության գրասենյակը կրկին Շուշիի պետական թատրոնի կողքին է։ Նպատակն է խթան հանդիսանալ, որպեսզի թատրոնը նորից վերակտնի ու սկսի իր բնականոն աշխատանքը։ Առանձնակի ուշադրության կենտրոնում են մեր փոքրիկները, պետք է ամեն ինչ անել նրանց առօրյան հետաքրքիր դարձնելու համար։ Արցախ լրատվականի հետ զրույցում ասաց համազգային հայ կրթական եւ մշակութային միության Արցախի գրասենյակի տնօրենի օգնական Տիրուհի Գասպարյանը։ Թե մի շարք գյուղերում ներկայացումները տեղի են ունեցել, այս ներկայացումները շատ կարևոր են սահմանամերձ գյուղում բնակվող երեխաների համար, որովհետև նրանք կտրվում են առօրյա կյանքից, շատ մեծ հաճույքով գալիս ներկայանում։ Բարություն, միասնություն, խելացիություն, սրանք այն գաղափարներն են, որոնք փոխանցվում են փոքրիկ հանդիսատեսին։ Երեխաներն ինչպես միշտ սիրով են մասնակցում ներկայացումներին, կլանված դիտում ու փայլում են նրանց ճպտուն աչուկները։ Շնորհակալություն ենք հայտնում Շանթին, որ հովանավորել է համազգային կենտրոնին եւ այդ ներկայացումը հասել է մեզ։ Կցանկանանք, որ հաճախակի այդպիսի ներկայացումներ լինեն։ Այդ տեխնիկային թատրոնը ունեցավ մեծ դաստիարակչական նշանակություն։ Երեխաները շատ տպավորված էին, շատ ուրախացան, անգամ վերջացնելուց հետո չէին ուզում հրաժեշտ տալ երեխաները։ Բոլորս մեծ եւ փոքր տպավորվել էինք շատ։ Եկամ թատրոն եշին, վերմղտեն եշելում դուրս եկա։ Ես ներկայացումս վերալում վեր պիտի մուք միասնական ինինք, վերանցու ամեն մին գործ մին տղ անինք, վերմծանանք մծ մարդ տրնանք։ Ինձ ամենաշատը տուրա եկալ, են մասը վեր խոզուկները պիչը վարուման, միասին վերանցու վերամ գալը վեր ծխնելու զավնի մտեմաչը վարվե։
Հայ մարդու տեսակի օրինակներից է հեքիաթի գլխավոր հերոսներից Նուֆնուֆը, որը եղբայրներին ցրտից ու գայլից պաշտպանելու համար առաջարկում է տուն կառուցել, բայց ով է նրա լսողը։ Եղբայրները տարված էին խաղով։ Ինչպես ներկայացման գործողություններն են ցույց տալիս, խելացի Նուֆնուֆի հեռատեսությունն ու խելացիությունը չար գայլից փրկեց իրեն ու եղբայրներին։ Դերասանները տիկնիկների հետ բեմում չեն երևում, սակայն կերպարներին միաձուլվելու համար երկար ճանապարհ են անցել մանկությունից տպավորված կերպարները հարստացնելով նոր գույներով ու երանգներով, ասում է թատրոնի տնօրենը։ Շատ դժվարությամբ է մեր աշխատանքը կազմակերպվում, որովհետև առայժմ մենք որպես շրջիկ թատրոն ենք գործում։ Դերասանների մի մասը Ստեփանակերտ է, մի մասը Երևանում է, մի մասն էլ Գյումրիում է։ Եվ այս պայմաններում աշխատելը շատ բարդ է։ Բոլորն էլ պատրաստակամություն են հայտնել Արցախ վերադառնալ։ Անընդհատ քննարկումներն ընթանում են եւ նախարարն էլ Տիկին Ղարախանյանը անընդհատ հուսադրում է, ասում է՝ այո, մենք մտածում ենք այդ մասին եւ ես տեսնում եմ, որ իրոք սրտացավ է, որ իրոք փորձում է լուծումներ գտնել։ Երևի իրոք այդ աստիճանի բարդ է, որ մինչև հիմա խնդիրը լուծումը չի գտնվել։ Մենք առաջարկել ենք, որ այո, կարող ենք եւ մինիմալ պայմաններն են մեզ պետք, ցածկ է պետք։ Մենք առաջարկել ենք, որ թեկուզ եւ հյուրանոցային համարներ տրամադրեն։ Այստեղ մեկ այլ խնդիր կա, պարզապես թատրոնի աշխատակիցները վարձով չեն կարող մնալ, որովհետեւ թատրոնի աշխատավարձը շատ փոքր է եւ անհնար է գալ վարձով մնալ, վարձ տալ եւ այսպես ապրել դա անհնար բան է։ Շուշիի Խանդամիրյանի անվան պետական թատրոնն այժմ գործում է շրջիկ կարգավիճակով։ Թատրոնն իր ներկայացումների ցուցադրությունը վերսկսել է հենց պատերազմի օրերին, երբ Շուշիի մշակույթի տունը ռմբակոծվում էր, Արցախը վիրավոր, իսկ բնակչությունը տարհանվում էր։ Եվ ինչպես այդ օրերին, այնպես էլ այսօր թատերախումբը տարբեր ներկայացումներ է ունենում Հայաստանում ապաստանած արցախցի փոքրիկների համար։ Արդեն 7 օր է Շուշիի պետական թատրոնն Արցախում է։ Բեմում են երեխխոզուկները եւ Պոչատաղվեսը տիկնիկային ներկայացումները։ Վաղը ներկայացման վերջին օրն է։ Թատրոնի տնօրեն Աշխեն Հարությունյանը տպավորված է սահմանամերձ գյուղերի մեծ ու փոքր հանդիսատեսից։ Մենք չենք կորցնում մեր հույսն ու հավատը, ավելին օրորի համոզում ենք, որ Արցախը շուտով ամբողջական կլինի, խիզախ ու տոկուն արցախիկներով։ Նոր շենում ենք խաղացել եւ ես անձամբ հպարտանում եմ այդ երեխաներով, հպարտանում եմ նոր շենի բնակիչներով, որովհետեւ մարդիկ գալիս են ներկայացում դիտելու, քաջ գիտակցելով, որ իրենք թշնամու դիտակետի տակ են։ Կարմիր շուկայում եղանք եւ մանկապարտեզի եւ դպրոցի երեխաներն էին եկել մշակույթի տանը ներկայացումը դիտելու ու ներկայացումից ուղիղ կես ժամ հետո թշնամին էլի սկսեց հարվածել Կարմիր շուկայի վրա տարբեր տրամաչափի զինատեսակներով եւ հենց թիրախավորել էին մանկապարտեզը։ Մեզ համար բարդ չէ գնալը, դա մինիմալն է, որ մենք կարող ենք անել։ Մենք պարզապես շատ մեծ հպարտություն ենք ապրում արցախցիների կամքի ուժով եւ շատ ենք ուրախանում, որ հենց այսպիսին ենք։ Մենք կվերադառնանք Շուշի, կկառուցենք ու կվերականգնենք մեր տունը։ Հարազատ բեմում նորից ներկայացումներ կունենանք ու բոլորին կրկին մեկ հարկի տակ կհավաքենք։ Մեծ հետ զրույցում ասաց Շուշիի Մկրտիչ Խանդամիրյանի անվան պետական թատրոնի տնօրեն Աշխեն Հարությունյանը։ Ուղիղ մեկ շաբաթ է Արցախի Մարտունու արդեն սահմանամերձ գյուղերի փոքրիկները վայելում են սիրված տիկնիկային ներկայացումները։ Նախաձեռնությունը համազգային հայ կրթական եւ մշակութային միության Արցախի գրասենյակի տնօրեն Հերմինե Ավակյանինն է։ Հովանավորը մարտունաբնակ հայրենադարձ Շան Չարշավճյանի հիմնադրած Լորիկ մարդասիրական հիմնադրամը։ Սվետլանա Պետրոսյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց են ունեցել, որի ժամանակ քննարկել են Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակն ու խաղաղապահ զորակազմի աշխատանքը Ղազախստանում, հայտնել է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Նշվում է, որ քննարկվել է նաեւ իրավիճակը Լեռնային Ղարաբաղի շուրջ Ռուսաստանի Դաշնության, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների միջև պայմանավորվածությունների իրագործման որոշակի հարցեր։ Վաղը տեսակոնֆերանսի միջոցով տեղի կունենա ՀԱԲԿ պաշտպանության նախարարների խորհրդի արտահերտ նիստը, հաղորդում է 10 հղում անելով քարտուղարությանը։ Ալմաթիում հայ խաղաղապահների հիմնական առաջադրանքներից մեկը տեղի ջրատարի թունավորման կանխումն է ահաբեկիչների կողմից։ Դասգործակալության փոխանցմամբ հայտնել է հայաստանյան խաղաղապահ ստորաբաժանման հրամանատար մայոր Հայրապետ Մակարյանը։ Դրուժբա ջրամբարում հիմնական առաջադրանքներից մեկը ջրի թունավորումը թույլ չտալն է, հայտնել է հրամանատարը։ Նրա խոսքով ջրամբարը ռազմավարական կառույց է եւ վտանգ կար, որ ահաբեկիչները կփորձեն թունավորել այն։ Հայ խաղաղապահները զբաղվում են ոչ միայն ջրամբարի հսկողությամբ, այլև ապահովում են հացի խոշորագույն գործարաններից մեկի անվտանգությունը։
Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսից։ ՀԱՊ քաղաքական խաղապահ ուժերը Ղազախստանում իրենց առաքելությունը կավարտեն իրավիճակի լիակատար կայունացումից հետո, այս մասին հայտարարել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Նախարարի խոսքով ներկա պահին ՀԱՊ խաղապահ ուժերը ռազմական, պետական եւ սոցիալական կարեւորության կառույցների պաշտպանությանն ուղղված առաջադրանքներ են կատարում։ Ղազախստանում բողոքի ակցիաները սկսվել էին տարեսկզբին կառավարության հեղուկ գազի գինը բարձրացնելու որոշման պատճառով։ Մի քանի օրվա ընթացքում գործողությունները վերաճել էին ոստիկանության հետ բախումների ու անկարգությունների։ Հունվարի 6-ին ՀԱՊԿ հայտարարել է երկրում խաղապահ առաքելություն սկսելու մասին։ Նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը ցույցերն անվանել է պետական հեղաշրջման փորձ, որին մասնակցել են օտարերկրագրոհայիններ։ Նախագահը անկարգությունների հասցրած վնասը գնահատել է 2-ից 3 միլիարդ դոլար։ Ֆրանսիան գիտություն է ընդունել Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հայտարարությունն առաջիկա օրերին ՀԱՊ խաղապահ զորակազմի դուրսբերման վերաբերյալ, այս մասին ասել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը։ Անհրաժեշտ է երկխոսություն սկսել, որպեսզի լարվածությունը թուլանա։ Մենք շարունակելու ենք աչալուրջ հետևել հիմնարար ազատությունների եւ մարդու իրավունքների պահպանմանը, ասել է արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը։ Եվրախորհրդարանի նոր ղեկավարի ընտրությունները նշանակված են հունվարի 18-ին, իսկ խոսնակի ծառայությունները կանցնեն առաջին տեղակալ Ռոբերտ Մեցոլային, այս մասին հաղորդագրություն է տարածել խորհրդարանի մամուլի ծառայությունը։ ՌԻԱ Նովոստի փոխանցմամբ Եվրախորհրդարանի գործող կանոնադրության համաձայն ինստիտուտի ղեկավարի առաջին տեղակալը ժամանակավորապես հանդես կգա նախագահի պաշտոնում մինչև նոր նախագահի ընտրությունը, ինչպես ի սկզբանե նախատեսված էր մինչև Սասոլիի հանկարծամահ լինելը, Եվրոպական խորհրդի նոր նախագահի ընտրությունը տեղի կունենա հունվարի 18-ին Ստրասբուրգում կայանալիք լիագումար նիստի ժամանակ։ Եվրախորհրդարանի նախագահ Դեյվիդ Սասոլին մահացել է հունվարի 10-ի գիշերը 66 տարեկանում։ Ավելի վաղ ԶԼՄ-ները գրել էին, որ Սասոլին առողջական խնդիրների պատճառով չի պլանավորել մասնակցել Եվրախորհրդարանի նախագահի ընտրություններին, որը նախատեսված է այս տարվա հունվարին։ Դեյվիդ Սասոլին այդ պաշտոնում ընտրվել էր 2019 թվականի հուլիսի սկզբին։ Նախագահն ընտրվում է 2.5 տարին մեկ։ Եվրոպական խորհրդի ղեկավարն ունի 1 փուլով ընտրված 14 փոխխոսնակ։ Եվրախորհրդարանի հաջորդ ընտրությունները տեղի կունենան 2024 թվականին։ Միացյալ Նահանգները դրական է արձագանքել Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խաղապահ առաքելության ավարտի մասին Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հայտարարությանը, հայտնել է պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Փրայսը։ Հունվարի 11-ին Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը հայտարարել է, որ ՀԱՊԿ զորքերի դուրսբերումը կսկսվի հունվարի 13-ին։ Հանրապետության ղեկավարն ավարտված է համարել օտարերկրյա ռազմական զորակազմի հիմնական առաքելությունը։ Երկրի բոլոր մարզերում իրավիճակն ըստ նրա կայուն է։ Խաղապահների դուրսբերման գործընթացը կավարտվի 10 օրվա ընթացքում։ Բռնցքամարտի Հայաստանի առաջնությունը կլինի ընտրական։ Մրցանակակիրները կնախապատրաստվեն մայիսի 21-ից 31-ը Երևանում անցկացվելիք Եվրոպայի առաջնությանը։ Վերջնական կազմը կհրապարակվի նախատեսված միջոցառումներից հետո։ Ծաղկաձորում փետրվարի 7-ից 20-ը, այնուհետև Երևանում փետրվարի 25-ից մարտի 9-ը կկազմակերպվեն ուսումնամարզական հավաքներ։ Նախատեսված է նաև մասնակցություն 1-2 միջազգային մրցաշարի։ Այս մասին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի լրատվականին հայտնել է Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Կարեն Աղամալյանը։ Հայաստանի երիտասարդ բռնցքամարտիկները կմասնակցեն Խորվաթիայում մարտի 11-ից 24-ը անցկացվելիք Եվրոպայի մինչև 20 տարեկանների առաջնությանը։ Բարսելոնայի պաշտպան Ռոնալդ Արաուխոն, կիսապաշտպան Ֆրենկի Դե Յոնգը եւ հարձակվող Անսու Ֆատին կկարողանան օգնել Չավի գլխավորած թիմի Մադրիդի Ռեալի հետ առաջիկա դիմակայությունում, հաղորդում է կատալոնական ակումբի մամուլի ծառայությունը։ 3 ֆուտբոլիստներն էլ վերականգնվել են վնասվածքներից եւ բժշկական շտաբից խաղալու թույլտվություն են ստացել։ Այս տարվա առաջին Էլ Կլասիկոյին պատրաստ կլինեն նաեւ կիսապաշտպան Պետրին եւ հարձակվող Ֆերան Տորեսը, որոնք վարակվել էին կորոնավիրուսով հունվարի 3-ին։ Հունվարի 11-ին նրանց թեստերի պատասխանները եղել են բացասական։ Իսպանիայի սուպերգավաթի խաղարկության կիսաեզրափակչի Բարսելոնայի Ռեալ Մադրիդ հանդիպումը տեղի կունենա այսօր Սաուդյան Արաբիայի մայրաքաղաք Էր-Ռիադում եւ կմեկնարկի տեղական ժամանակով ժամը 23-ին։ Մարզական լրահոսն ամփոփեց Ասպրամ Ավանեսյանը։ Արտարժույթի մասին Հայաստանի կենտրոնական բանկը դրամի համար սահմանել է հետևյալ փոխարժեքները. դոլարի համար 481.49 դրամ, եվրոյի համար 547.21 դրամ, 1 ռուբլին արժե 6.47 դրամ։ Եվ թողարկման վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը։
Արցախի հիդրոթերապևտաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի փոփոխական անպամացություն, սպասվում է առանց ձեղումների եղանակ։ Վարկյանում 2-ից 5 մետր հեռագությամբ հարավարևմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 2-ից 6, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն։ Հունվարի 14-ին սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը հունվարի 14-ից 17 աստիճանաբար կնվազի 10-ից 12 աստիճանով։ Արցախ լրատվականի հիմնական թողարկման համար նախատեսել էինք այսքանը, տաղավարում Վիկտորիա Սարգսյանն էր, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյանը։ Մնացեք սիրով եւ խաղաղությամբ։